Ողջունում եմ Չիբուխչյան Live YouTube-յան իմալիքի հետևորդներին, այսօր հարցազրույցի օր է եւ ինչպես ես ձեզ խոստացել էի իմ նախորդ live-ի ժամանակ, այսօր մենք զրուցելու ենք Ուկրաինահայ հայտնի էքսպերտ Մարատ Հակոբյանի հետ եւ կքննարկենք ուկրաինական հակահարձակման ընթացքը սկիզբը, որտեղ կարծում եմ դրա շուրջ այնքան շահարկումներ, չարաշահումներ ու մանիպուլյացիաներ կան, որ կարծում եմ նախ պետք է այսպես հայրենով մեր հայրենակցի հետ պարզաբանենք ինչ է տեղի ունենում, իսկ մի քանի օրից նաև կապայմանավորություն հուսով ենք ֆորս մաժորային իրավիճակներ չլինի, արդեն հայտնի ուկրաինացի նաև ռազմական էքսպերտի հետ կխոսենք այս շաբաթ իրադարձության շուրջ, բայց նախ մինչև սկսելը նախ ողջունում եմ քեզ Մարատ, ես շնորհակալ եմ, որ ժամանակ գտար։ Ես քեզ եմ ողջունում եւ քո հետևորդներին իմիջիալոց ասեմ, որ ամենազարգացած հետևորդներն են քո հետևորդները, այնպես որ մեծ ուրախությամբ ես չէ քո հետևորդներով նաեւ տեսնում ենք, թե ինչպես է զարգանում մեր հայ հանրության մեդիա գրագիտությունը։ Ձեզ ես էլ ձեզ կոմպլիմենտ, այնպես չէ, որ ես միշտ որ ասում եմ ձեզ, այնպես չէ, որ միայն ես եմ ասում, հետևաբար խնդրեմ տեսեք, որ ուղղակի ոչ թե ասելու համար ենք ասում, այլ դա այդպես է եւ միայն ես չեմ դա նկատում։ Շնորհակալություն իմ հետևորդներին, շնորհակալություն, որ մեզ հետ եք, եւ մենք պետք է ավելանանք, իսկ դրա համար ես պետք է խնդրեմ, որ այն պայման բաժանորդագրվեք Չիբուխչյան Live YouTube-յան ալիքին, դնեք զանգակը, որպեսզի ստանաք տեղեկատվություն։ Այո, մենք պետք է շատանանք, որտեղ շատանալու պարագայում նաեւ մենք համախմբում ենք սփյուռքահայությունը, Հայաստանի հայությունը, եւ սա շատ յուրահատուկ հարթակ է, հետեւաբար շատ կարեւոր է, որպեսզի բաժանորդագրվեք Չիբուխչյան Live YouTube-յան ալիքին եւ մենք դառնանք շատ հզոր, այսպես եւ կարողանանք հաղթել ինֆորմացիոն պատերազմ։ Խնդրում եմ դրեք լայքերը մեր այս հարցազրույցի, որտեղ շատ կարևոր է, եթե հավանում եք, որպեսզի այն տարածվի եւ հնարավորն է շատ մարդ դիտի, դա էլ է շատ կարևոր, եւ տարածեք իհարկե սոցիալական ցանցի ձեր էջերում, ընկերներին ուղարկեք որքան կարող եք, մի խոսքով դա մեծ աջակցություն է Չիբուխչյան Live YouTube-յան ալիքին, մեծ աջակցություն է նաեւ, եւ շնորհակալություն այն մարդկանց, ովքեր աջակցում են ֆինանսապես, որպեսզի մենք կարողանանք շարունակել մեր աշխատանքը Patreon-ում եւ PayPal-ում, կարող եք աջակցություն ցույց տալ, ոչ միայն QR կոդերն եք տեսնում էկրանին, այլ նաեւ կան նկարագրության մեջ, կարող եք այնտեղ դառնալ Չիբուխչյան Live YouTube-յան ալիքի հովանավորը։ Պետք է ասեմ, որ YouTube-յան ալիք ունի նաև Մարատ Հակոբյանը, եւ շատ վերջին շրջանում հատկապես բավականին լուրջ աշխատանք է տանում Մարատ Հակոբյանը։ YouTube-յան ալիքը կոչվում է Analytica UA, մենք այդ մասին խոսել ենք, կարծեմ նաև ասել եմ ձեզ, Մարատ Հակոբյանը նաև գլխավորում է Analytica UA-ի կայքը, հետևաբար իսկ հիմա հատկապես վերջին շրջանում շատ կարևոր տեղեկատվություն է տրամադրում շատ այսպես բարձրակարգ ուկրաինական էքսպերտների եւ ոչ միայն ուկրաինական էքսպերտների հետ հարցազրույցներ է ունենում, շատ կարևոր այսպես հեղինակային եթերներ է ունենում Մարատ Հակոբյանը, հետևաբար եթե ուզում եք տեղյակ լինել նաեւ այսպես առաջին ձեռքից, ինչպես ասում են, ինչ է կատարվում Ուկրաինայում, խորհուրդ եմ տալիս անպայման բաժանորդագրվել նաեւ Մարատ Հակոբյանի YouTube-յան ալիքին, Analytica UA-ի հղումը ես կտեղադրեմ նկարագրության մեջ, կարող եք անցնել նկարագրությունով, միանգամից կհայտնվեք Մարատ Հակոբյանի YouTube-յան ալիքում, այնտեղ կարող եք բաժանորդագրվել, դա նույնպես շատ կարևոր է, որտեվ հավատացեք, ես ու Մարատը շատ-շատ ենք տանջվում եւ չարչարվում, որպեսզի ոչ միայն ձեզ հասցնենք առաջին տեղեկատվությունը, ճշմարտությունը, ինչ է տեղի ունենում, այլ նաեւ փորձում ենք Հայաստանի հեղինակությունը եւ Հայաստանի դիրքը բարձրացնել Ուկրաինայում եւ ոչ միայն։ Երևի արդեն սկսենք, կարծում եթե ավելացնելու բան ունես, խնդրեմ, եթե ինչ որ կուզես ավելացնես, նաեւ գալիք հետ։ Նա ինչ կուզեի ավելացնեի, քո կոչին կուզենայի միանայի, նաեւ գովազդատուներին, ովքեր որ տեսակ պասիվություն են իմ կարծիքով դրսևորում, նրանք վաղուց արդեն պետք է ուշադրություն դարձնեին քո ալիքին հատկապես, որովհետև չգիտես ուր են նայում այդ գովազդատուները, մի քիչ լավ կլներ իրանք էլ տեղից շարժվեին, էլի։
Դե, այդ արդեն իրենց խնդիրն է, ամենակարևորը, որ ես այսպես առանց իրենց էլ այսպես ունեմ այսպես հովանավորներ, իրենք դեռ քիչ են, բայց իրենք շատ գնահատելի են եւ հավատա ես իրոք հպարտանում եմ իմ հետևորդներով, ինչպես դու նշեցիր, եւ իրենք այսպես օգնում եմ, որպեսզի կարողանամ ես շարունակեմ աշխատանքս եւ ունենամ այսպիսի լավ հյուրեր, ինչպիսին դու ես եւ մնացած մեր հյուրերը։ Եվ սկսենք առաջին հարցից։ Ուրեմն ես կուզենամ իմանալ ինչը տեղի ունենում Ուկրաինայում, շատ են շահարկումները, չարաշահումները, թե հակարձակումը սկսվել է, չի, որքան սկսվել է, չի սկսվել, ռուսները ասում են արդեն տապալվել է, իհարկե մենք այդ ռուսական առանձին ապատեղեկատվությանն էլ կանդրադառնանք, բայց առաջին հերթին ես կուզենամ մենք հասկանանք նախ սկսվել է հակարձակումը թե չէ քեզանից, նաև ինչ ընթացք ունի։ Արմեն ջան, ես մի քանի անգամ նաև իմ եթերներում եմ ասել, ուրեմն տեսեք, հակահարձակում տերմինը ռուսական պրոպագանդա է, որը որ նաև հայպի համար, նաև արևմտյան լրատվամիջոցներն են օգտագործում, ամեն մեկը իր աուդիտորիայի հետ իր շփման ձևն ունի, բայց քանի որ ասենք ես եւ դու մեր հետեւո ճիշտ եղենք անկեղծ, պետք է ասենք ճիշտը, Ուկրաինան կատարում է ազատագրական գործողություններ, որը ունի տարբեր փուլեր։ Դա հյուսիսային մարզերից թշնամուն դուրս մղումներ, Խարկովի օպերացիաներ եւ Խերսոնի օպերացիաներ, որոնք որ եւ ժամկետայնությամբ եւ իրենց տակտիկայով շատ տարբեր են եղել։ Այնպես չի եղել, որ ասենք նույնիսկ երբ որ ռուսական գրոհը ասենք 6 ամիս առաջ կամ մեկ ամիս առաջ իրենք գրոհում էին, ուկրաինական զորքը տեղում կանգնած էր, չէ, միայն պաշտպանական չէր եղել, պաշտպանությունը եղել է դինամիկ, այս պահին գնում է, ինչպես ասում են, ռազվետկա բոյեմ, հա, ինչպես է դա հայերեն, չգիտեմ, չէ, Դժվար կթարգմանեմ, ամեն դեպքում ռազմական տերմինոլոգիա պետք է լինի։ Դե հետախուզական հասկացան ինձ, թվում է հետախուզական գործողություններ կարելի ասել է։ Պարտեր, հա, որոնց որ Այսինքն թույլ տեղերը շոշափելու, որքան այո, հասկանում։ Որոնց որ կհաջորդեն արդեն ավելի լուրջ գործողություններ, այս պահին մենք ունենք 11-ից ավել արդեն ազատագրված տարածքներ վերջին մի քանի օրվա ընթացքում, որը որ ըստ ոմանց համարվում է նոր հակահարձակում, ըստ ոմանք, ասենք ռուսները, որ արդեն Պուտինը անձամբ Կանաշենկովի դերն էր տանում, հələ ասում էր ուկրաինական հակագրոպը սկսել է ու տապալվել է, այսինքն ինքը պատկերացնում էր, որ 6 ամիս մի շարք երկրներ ռազմական տեխնիկա են տալիս Ուկրաինային, եւ դա ընդհանրապես 3 Bradley եւ 1 Challenger էր, եւ դրանով իրենք ավարտեցին, չգիտես, Leopard, Leopard։ Հա, Leopard, գիտես ինչ նա հետարքիր, ես եմ ռազմական փորձագետի հետ հարցազրույցում հարցրեց, ասում եմ, լավ, հետո ինչ են ասելու։ Սրանց ասածը, գիտես ինչ նա, որ անընդհատ ինչ որ մի բան վռազում են ասեն։ Հələ բա վերջը։ Ժողովուրդ, ինչքան կարելի, իրենք իրենց խաբում են ու փորձում են ամենացավալին, որ մեր Հայաստանի հայրենակիցներին եւ ընդհանրապես մեր հայրենակիցներին ամբողջ աշխարհում եք, ովքեր որ ասենք ռուսերեն գիտի, նրանք էլ են ընդգնում շատ ժամանակ ծուղակը fake ազդեցության տակ, օրինակ նույնիսկ փորձված մարդիկ, ես օրերս ուզում էի մի փորձագետի հրավիրեի իմ եթեր, մեկ էլ ինքը ինձ գրեց, ոնց որ կարծես մտքերս էր կարդում, եւ գիտես ինչ էր ասում, «Փաստորեն հակահարցակումը ձախողվեց, հա»։ Ասում եմ, կներես, իսկ սկսվել էր, ասում եմ, չգիտեմ, ասում եմ, բա ինչից իմացար, որ ձախողվել է։ Ու իմ մոտ ցանկությունը այդ մարդու հետ արդեն իրեն եթեր կանչելը ամբողջությամբ վերացավ, որովհետեւ հասկանում եմ, ասենք այդ մարդիկ adekvat չեն անցալում իրականությունը, եւ տարբեր է, դե գիտես ինչ, մի կոմից էլ լավ է, որ ասենք Ռուսաստանը այս վիճակում է, որովհետեւ տարբեր գործողություններ Ուկրաինան միշտ արել է տարբեր ձևերով, ասենք հյուսիսից մի տակտիկայով են դուրս քշել, Խարկովում արվեց մի քանի օրում, այո, Խերսոնում արվեց 2.5 համարյա 3 ամսում, ու դրանք լրիվ տարբեր է, իսկ քանի որ ռուսները սովորություն ունեն պատրաստվել նախորդ պատերազմին, այսինքն իրենք չգիտեն որ տակտիկային պատրաստվեն, ինչ է լինելու, դրա համար բռնում են, ասենք, հեկ են ամբարտակ են պայթեցնում,
կամ մեկ ուրիշ տեղ են ամբարտակ, արդեն մի 3-4 ամբարտակներ են Ես պայթեցրել։ առաջարկում եմ հիմա հերթով գնալ, որտեվ դրանք շատ կարևոր հարցեր են, էլի, որպեսզի իրոք մենք դու շատ ճիշտ նկատեցիր, ես ուզում եմ բացատրենք ինչ է կատարվում, որպեսզի այդ ապատեղեկատվության ծուղակը չընկնենք։ Ես առաջարկում օրինակ մենք սկսել, ես ասեմ, ես ինչ եմ հասկացել եւ ներկայացնեմ ուղղությունը, դու ասես այնտեղ իրոք այդպես է կամ ինչ հաջողություններ կան թե չէ։ Նախ սկսենք դրանից, որ հակահարցակում ասվածը դու ես քո այդ համաձայն եմ, պարզապես այսպես գիտես, չէ, բան է դարձել, հետո հենց ուկրաինացիներն են շրջանը եթերում ասում կոնտրնաստուպ, հենց իրենք ու եթեր դնում, դրա համար այսպես սովորություն է դարձել, դրա համար մենք ասում ենք հակահարցակում 1-1 սովորության համաձայն դուք հարցակ հասկացեք ազատագրում, այո, իհարկե դա ազատագրում է, բայց նաև կարելի է ասել հակահարցակման միջոցով եք ազատագրում, այսպես կոմպրոմիս գտնենք այս հարցում։ Հիմա ես որքան հասկանում եմ, այս պահի դրությամբ ուղղությունը հիմնական գրոհի ուղղությունը հարավն է եւ արևելքը, այսինքն սկսենք հարավից, ես որքան հասկացա, ես այսօր նայեցի Աննա Մալյարը, Ուկրաինայի պաշտպանության նախարարի տեղակալը, եթե չեմ սխալվում, ասեց, որ 7 տարածք, 7 բնակելի բնակավայր է ազատագրվելը, 7 բնակավայր, դա որքան ես հասկանում եմ Դոնեցկի ու Զապարոժիայի շրջանների այսպես սահմանագծին է, բայց ավելի շատ Դոնեցկի շրջանով, ինչքան ես հասկանում եմ, հա, եւ բայց մի ուրիշ բան եմ նկատել, որ բացի այդ 7 շրջաններից Ուկրաինան միայն հաստատում է այն շրջանները, երբ որ այդ շրջանները գրավում է, մաքրում է բոլոր օկուպանտներից մինչև վերջի տունը, դիրքավորվում է, իսկ այդ ընթացքում ուկրաինական զորքը կարող է արդեն այդ տարածքից էլ մի 3-4 կիլոմետր էլ այն կողմ լինել, բայց իրենք հայտարարում են միայն այն տարածքները, որոնք արդեն մաքրած են, դիրքավորված են, անվտանգ են, եւ ճիշտ եմ ես հասկանում, թե չէ։ 7, եթե հաշվենք վերջի 2 օրվա, ես ասացի 10-ից ավել վերջի մի շաբաթվա ընթացքում։ Չէ, ես ուզում ասեմ, ճիշտ եմ հասկանում, որ իրավիճակը այդպիսին է, իրենք շատ զգուշ են հաստատում, որովհետև օրինակ մի հետարքիր բան ասեմ, ես լսեցի մի բնակավայրի անուն, դե հիմա երևի մեր հերթադիտողները տենց չեն ուսումնասիրել, էդ էլ ոչի բան չի ասի, ես լսեցի օրինակ խոսում են արդեն մի բնակավայրի անունի մասին, որը իրենց ազատագրված շրջանները, որ իրենք ասում են, դրանից էլ մի 3-4 կիլոմետր այն կողմ է տեսականորեն, հա, բայց ինչքան ես հասկանում եմ, իրենք աշխատում են այսպես շատ զգուշ լրության պայմաններում, եւ ըստ էության այդ անգամ, որ երբ որ ասում ենք հակահարցակումը, մենք եթե նկատի ունենք այսպես գլխավոր հարվածը, այն որ հիմնական ստրատեգիական այդ ռեզերվներն է, որ նետում են, որը Պուտինը սխալմամբ ասեցի փր դրանք օգտագործվել, կամ սխալմամբ չէ, երևի ճարահացյալ, չգիտեմ ինչ էր ուզում ասել, ես որքան հասկանում եմ, հիմա Ուկրաինան ընդհուպ մինչև իդեպ քո հարցազրույցներ հետաքրքիր էքսպերտի հետ ռազմական լսելուց հետո, որքան ես հասկացա, մոտ 10 կիլոմետր արդեն, կամ այսպես ասենք, 6.5-ը հաստատված է ուկրաինացիների կողմից, օֆիցիալ կիլոմետրը, որ ազատագրված է, միջև խորք մտել են, որքան ճիշտ եմ հասկանում, որ բայց կարող ենք արդեն խոսալ, ենթադրել, որ մինչև 10 կիլոմետր արդեն ուկրաինական զորքը առաջ է գնացել, որոշ տեղերում 10-ից էլ ավել, բայց դա ասենք, նույնպես տակտիկական նշանակությունը այդ առաջ խաղացման խոսքը գնում է նրա մասին, որ Ռուսաստանին պետք է զրկել ցամաքային կապից Ղրիմի հետ, դրա համար ասենք այդ էլի մոռացա այդ ռազմետկա բոլորը, հետախուզությունը, հետախուզական մարտեր ասենք, այո, նրանք ամբողջ հարավով եւ արևելքով առաջ են գնում, դե որովհետեւ ռուսները մնացել են հարավում եւ արևելքում, դրա համար այդ ուղղությամբ հիմնական մարտերը, եթե հյուսիսում մնային, հյուսիսում էլ կանայինք, բայց այս պահին մնացել են հարավում եւ արևելքում, եւ ցանկացած առաջխաղացում լուծում է մի քանի, ասենք, հարց, այսինքն բերում է մի քանի սցենարների, եթե ասենք մի ուղությամբ դու գնում ես, գրավում ես որոշ բնակավայրեր, այնտեղից մի լոգիստիկայի վրա կարող ես ազդել, գնում ես ասենք մեկ այլ ուղությամբ, որտեղ որ ավելի շատ է ստացվում, ասենք առաջ խաղացումը, այնտեղ արդեն ուրիշ պերսպեկտիվա է բացվում, ընդհանուր իմաստը այն է, որ պետք է հիմնականում կտրել կապը մատակարարման ռուսական առաջնագծի եւ նրանց տիլն ասում, դավորն է, թիկունքի եւ առաջնագծի կապը պետք է կտրել, այսինքն մատակարարումը,
Այո, որպեսզի ավելի հեշտ, ասենք, ոչնչացվեն օկուպանտները, դրա իմաստը դա է, պարզապես այսօրվա մարտերի իմաստը դա է, կտրել այդ կապերը, ոչնչացնել իրենց լոգիստիկան և ապահովել ավելի մեծ առաջխաղաց։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ այն հիմնական բռունցքը, որը Ուկրաինան, որը պատրաստվել է դրսում, որը զինված է մինչև ատամները, այսինքն հա արևմտյան տեխնիկայով, այն հիմնական բռունցքը դեռ չի էլ մտել մարտերի մեջ։ Տես այսօրվա այդ հետախուզական մարտեր մղողներն էլ են պատրաստվել ՆԱՏՕ-ի երկրներում, բայց հիմնական բռունցքը դու նկատի ունես ասած մեծ քանակությամբ Այո, հիմնական տեխնիկա, բրիգադները մեծ քանակությամբ տեխնիկա։ այո, դե տես, ուրեմն կարող են ասել, որ որոշ ուղղություններում դրա կարիքն էլ չլինի, որտեղ ռուսների մոտ պանիկան այնքան մեծ է, որ եթե նկատել ես, արդեն իրենք էլ են դրել այդ տեսանյութերը, որ զագրատ այդ ջոկատները, Զագրատ Այսինքն չլինի որոնք բոլորը։ պատժի ջոկատներ են ասում դրանց, եթե չեմ սխալվում, պատժի ջոկատներ, որոնք փախնողներին խփում են, սպանում են, ոչնչացնում են։ Նահանջողներին հենց իրենք են սպանում։ Դե ասենք ուկրաինական կողմի համար տարբերություն չկա, կարևոր օկուպանտը ոչնչացվի, հիմա դա կլինի մեր զանգից թե ռուսական կարգին, ասում որտեղ մենք չկան, իրենք չկան, իրենք կարող են մեծ հաճույքով իրար հետ մարտնչել, դա էլ իրենց գործն է, կարևորը օր առաջ ազատագրենք մեր տարածքները։ Իդեպ Մարատի օրինակի վրա ասեմ, արդեն կան կադրեր, որպեսզի բոլորիդ հասկանալ ինչ էր ասում Մարատը, կան կադրեր, որոնք որտեղ հենց ռուսները ոչնչացնում են իրենց նահանջողներին, եթե ճիշտ եմ չէ ասում, կան, կա, ես տեսել եմ այդպիսի մի, այո։ Ուրեմն հաջորդը, մենք տեսանք, որ Բախմուտը, այսպես արնաքամ լինելով, օգոստոս ամսից 2 մետր, 3 մետր առաջ գնալով ռուսները վերցրեցին, բայց հիմա վերջին օր բաներ ասում։ Օգոստոսը մենակ Վագներն է, Վագներից առաջ իրենք անցած ապրիլից են գրողում, գրեթե 1 տարի բանը իրենք Բախմուտ էին ուզում գրավեին, պարզապես ամեն ստորաբաժանում իր պատմությունն է ասում, ասենք Պրիգոժինը հելում է, ասում է 6 տարի, 6 ամիս կամ 8 ամիս, ու տենց մոռանում է, որ դրանից առաջ էլ էին իրենք Բախմուտ ուզում գրավել, պարզապես չէր ստացվում, երկար ասա 6 ամիս չի, 8 ամիս չի, շատ երկար, համարը մի տարի իրենք փորձում էին Մի տարի ասենք, այո։ ու չկարող ասել Հիմա հենց իրենք հայտարարեցին, որ հա, բայց իրականում այնտեղ սամալյոտ կոչվող թաղամասը, որ իրենք այդպես էլ չվերցրեցին, հենց Ուկրաինան այդ մասին էր գոռում, որ երբ որ Պրիգոժինը հայտարարեց, թե իրենք վերցրել են Բախմուտը, միանգամից էս նույն մալյարներ հայտարարեց, որ այնտեղ սամալյոտ կոչվող թաղամասը, որ իրենք դեռ մինչև վերջին գրավել, եւ այդ սամալյոտում է ուկրաինական վերահսկողության տակի, բայց ինչ է հիմա կատարվում, որտեղ վերջին շրջանում լսում եմ, նաեւ քարտեզով, որ ես նայում եմ, Բախմուտի շուրջ հետաքրքիր ինչ որ այնտեղ տալիս են, որ ուկրաինացիները կիսաշրջափակման մեջ են արդեն համարավերցրել, ինչ որ բարձունքներ են կարևոր կողքից գրավում, եւ ճիշտ եմ ես հասկանում, որ Բախմուտը 1-2 շաբաթվա ընթացքում կարող է հայտնվել ուկրաինական վերահսկողության տակ։ Ինչ է կատարվում մեր կողմից, թե իրենց Չէ, չէ, կողմից։ մեր կողմից։ Մեր կողմից կատարվում է, ասենք, հիմա բոլոր բլուրները քաղաքի շրջակայքով ուկրաինական հսկողության տակ են եւ այդպիսով օղակը փակվում է։ Ճիշտ ասած չգիտեմ, իրենք կարող ասենք ավելի շուտ ուզենան հանձնվեն կամ փախնեն, որովհետեւ օղակը սկսում է սխնվել եւ քանի որ պանիկան մեծ է, ինձ թվում է այստեղ ժամկետները ասել է, կարող ասենք մի շաբաթ 3 օրում լինի, կարող ասենք 2 շաբաթ, 3 շաբաթում լինի, բայց դժվար, ճիշտ ասած, պանիկան շատ մեծ է իրանց մոտ, դրա համար ինձ թվում է բավականին արագ կստացվի, դաս արագ կստացվի, դանդաղ կստացվի, միևնույնն է, ասենք այդ պերելոմ կոչեցվածը հայերեն բեկում, բեկում, այո, բեկումը արդեն կա, բեկումը կա բոլոր շարումներով, ամենակարևորը հոգեբանականն է, երբ որ իրենք արդեն սկսում են խփել ամիակա տարին, այդ հեկերն են ոչնչացնում, ոչ մի բան չի օգնում, իրենց հատկապես քաղաքացիական բնակչության ռմբակոծումները, ըստ երևույթ ես քանի անգամ ասել եմ, որ վերլուծական մտքի տկարությունն է ռուսական, որ իրենք
Ucrainațiներին իրենց պես են, իրենց արշինով են չափում, եւ մտածում են, եթե իրենք ընկճվեին, երևի ուկրաինացիներն էլ պետք է ընկճվեն, բայց ուկրաինացիները չեն ընկճում, ավելի վճռականություն են ձեռք բերում օրը առաջ հաղթել Թշնամուն, դրա համար ինչքան իրենք խփում են ուկրաինական բնակավայրերին կամ քաղաքացիական ինֆրաստրուկտուրային, այնքան ավելի են վատեցնում իրենց վիճակը, որովհետեւ կամքը օրը առաջ դա ասացնել, վերջացնել, ասենք հաղթանակով ավելանում է, դրա համար ասենք իրենք դիտես ինչ եմ ասում, հետարքիրը էլ ինչ են մտածելու, որովհետև էլ տարբերակներ չունեն իրենց համար, ամենաճիշտը այս պահին դուրս գալ, կամ իրենք ինչպես խափեցին, ասացին, որ Բախմուտը գրավել են, չէ՞, իրենց ժողովուրդը հավատում է, իրենք կարան դուրս գան, ասեն հաղթել են, վերջացել է, Ղրիմն էլ տվեցին, որտեղ ասենք ապրելու տեղ չէր, կամ Դոնեցկը արդեն շատ վատ տեղ էր, քամիները շատ էին, սկվազնյակեր դուրս եկան, մի բան ասեն, էլ իրենք հավատան։ Դες իրենք օրինակ հիմա չեն խոսում Շևեկինոյի մասին, Բելգրադի մի շարք այլ վայրերի մասին, որովհետև դե ի՞նչ խոսան, իրենք իրենց սահմանները, ես ասում եմ, դարձել է փլավքա միջ, ով որտեղից ուզում է մտնում է, հիմա ով մտնի այն լավ տորթի պես, կարա մտնի իր կտորը կտրի Ռուսաստանից եւ վերցնի։ Դե ամենահետաքրքիրը գիտես որն է, որ ասենք ես տեսնում եմ շատ ժամանակ, դե քանի որ վերելուցա բանը իմ համար շատ կարևոր է, նաև ֆիդբեքը տեսնեմ հետևորդների եւ քո եւ իմ նախնում, այն շատ հետաքրքիր է, որ ոմանք ինչպեսի ցավով են դա անցալում, որ Ռուսաստանը պարտվում է, գիտես երբ այդ մարդկանց աշխարհը փլվում է, հասկանում ես, իրենք ինչ որ հույսեր էին կապել Ռուսաստանի հետ, ինչ որ իրենք իրենց հեքիաթներ էին հորինել եւ հավատում էին, էլի հիմա փաստացի այդ մարդիկ առերեսվում են իրականության հետ, բայց չեն ուզում աշտված լինեն, բայց քեզ ասեմ, ինչքան շատ մեկնաբանություններ գրեն, այնքան քեզ ավելի լավ։ Հա, չէ, բայց հիմնականում դրանք շատ քիչ են, իմ հետեւորդներն են գիտեն, մատների վրա հաշված եզակի մարդիկ կարող են լինել, որտեղ հիմնականում գիտես մեր հետեւորդները շատ լոյալ են եւ շատ այսպես խելացի եւ վերլուծող, եւ հետաքրքրականը գիտես որ նա այսօր դու լավն ես դի Շևեկինոն, Շևեկինոն արգեն ես ովքերով չգիտի, Բելգրադի շրջանն է Ռուսաստանի, որտեղ իրոք ռուսները մի հատ լավ խոսք ունեն, Պրախադնոյ դվոր, այսինքն ով երբ ուզում մտնում ա ուկրաինական զորքի, այսինքն այս ուկրաինական զորքի չեն, ուկրաինական կողմից կռվող ռուսական լեգիոնն է, որը դեմ է Պուտինին եւ ինքը այդպես փորձում է ազատագրել Ռուսաստանը, եւ մտան դուրս եկան, այնտեղ ռուսները վախից արտիլերիայով սկսեցին հրետանիով իրենք իրենց բնակավայրերը ոչնչացնել, եւ հետի ասում այսօր Հայաստանում Ռուսաստանի դեսպան Պրաբիրկինը ասում էր, որ բանա ռուսական խաղապահներին այլ ընտրանք չկա, բայց հետաքրքրականը որ Մարատը լավ օրինակ վերեց, պատկերացնում եք իրենք իրենց սահմանը չեն կարող պահել, իրենք չեն կարող Արցախը պահել, որովհետեւ իրենք իրենց սահմանները այլևս ի վիճակի չեմ պաշտպանելու, սա է, բայց հիմա հետաքրքիր հարց բարձացրեցիր, ես կուզեմ խոսել արդեն Պուտինի հայտարարությունից, ինքան հետաքրքիր է ու կուզեմ համադրենք իրադարձությունները, նախ կուզեմ անդրադառնաս, որովհետև էլի շատ էր խոսվում ինչի պայթեցվեց այդ ջեկ հիդրոէլեկտրակայանը, գդրեք, եւ որին հաջորդեց Պուտինի հայտարարությունը, նախ նպատակը կուզեմ ասել, որովհետև դու էլ խոսել ես շատ ուկրաինացի, գիտեմ որ շատ հեղինակավոր էքսպերտների հետ ես խոսում եւ գիտեմ որ տեղեկացված ես, կուզեմ բացատրես հիմնական նպատակը որն էր այդ աղետը ստեղծելու, որովհետև մենք հետո նաեւ կանդրադառնանք Ղրիմին, ինչպես է հաջորդ թիվ, ինչպես է դա անդրադառնալու Ղրիմի վրա եւ շրջակա միջավայրին, բայց նաեւ դրան հետեւեց, ես որքան հասկացա, կամ Պուտինին սխալ էին զեկուցել, որ այդ հեկը որ պայթի վերջ ուկրաինական հակարձակումը կկայանի, ես չհասկացա, որովհետև դրանից հետո ասել նման համարձակ հայտարարություն, թե ուկրաինական հակարձակումը ձախողվել է ոչ մի մետր, ասում են առաջ չեն գնացել, երկու օր հետո պարզվեց որ ոչ մի մետր, որ նա կիլոմետրերով են առաջ գնացել, ես կուզենամ նախ այս տրամաբանությունը ես հասկանամ, ինքը գնաց Վաբանկ, ինքը ինչի այդպիսի հայտարարություն արեց, որովհետև երկու-երեք օր հետո պարզվեց այս իրենց վային կորները խորիկը խայտարակել լինում, սուտ է խոսացել, և հեկի պայթյունը իմաստը, և գիտեմ որ այո դու ճիշտ ասացիր, նաև դուք ասես երի որ մի հեկ չի, այդ մեծ հեկեր ուղղակի նաև փոքր հեկեր են պայթեցվում, և դրանց նպատակը դեթս բացի նրանից որ ընդհանուր տագնապեխ ու չափը իրենց մոտ, ամենագլխավոր միակ բանը որ իրենց հաջողվեց ինչ որ կերպ անել, քեզ ասեմ առաջի հերթին իրենց այդ ուղությամբ որտեղ որ կետը վարարեց պայթունից հետո,
Իրենք իրենց լվացե տարել է իրենց առաջնագծի հենց ամրացած առաջնագիծը։ Այսինքն, եթե այդ կողմից առաջ չեր պլանավորվում առաջ խաղացում, հիմա ջուրը անցնելուց հետո արդեն իրենք առաջնագիծ չունեն։ Եվ քանի ահագին զոհեր ունենի միջայլոց եւ ահագին տեխնիկա է ջուրը տարել, ու փչացրել։ Հա, ռուսական։ Եվ այո, եւ փորձում են հիմա ինչ անել։ Այդ ուղությունից իրենք հանում են որոշ ուժեր եւ փորձում են ամրացնել ուրիշ ուղություններ։ Որը որ իմիջիայից ռազմական փորձագետների կարծիքով շատ սխալ է, որովհետեւ մինչեւ այդ ուժերը գալիս են տեղում, որպեսզի ամրացնեն, նրանք չեն հասցնում ադապտացվել տեղանքին եւ միևնույնն է իրենք կորուստներ են ունենում։ Իսկ այնտեղից որտեղից որ իրենք հանել են, այդտեղ արդեն փաստորեն ստացվում է որ ավելի սակավամարտ են դարձրել պաշտպանությունը ավելի խոցելի եւ վտանգները ավելի շատ են, այո, խոցելի են դարձել։ Դա համար գիտես ինձ թվում է ավելի շատ այս դեպքում, եթե Պուտինին վերագրենք, ուրեմն պես ինչ է իր մոտ կատարում, իրեն, քանի որ ինքը ռազմական գործից շատ հեռու է, երևի իրեն բացատրել էին, որ էսի կօգնի, բայց քանի որ էլեմենտար բանականությունից էլ է հեռու, ինչի կարող վերլուծի, որ եղբայր չի ստացվելու։ Այն ինչ որ դուք մտածել եք, ընդհանրապես ժամանակ շահելու։ Իրենք իրոք շատ ավելի վատ կատաստրոֆաներ են մտածել, ասենք իրենք կանգ չեն առնելու ոչ մի բանի դեմ, հիմա խոսքը գնում է Արմիաս քաղաքի այս Տիտանի գործարանի պայթեցման մասին, իրենք երևի թե չեն, իրենք ինձ թվում է ոչ մի բանի դեմ կանգ չեն առնի, մեծ վտանգներ կա Զապորոժիայի ատոմային էլեկտրակայանի հետ կապված, այսինքն գիտես ինչ է, երբ որ իրենք հայտարարվել են ու պարտությունը կատաստրոֆա է իրենց համար, ու իրանք դա հասկանում են, որ ուժները չի պատում, հիմա փորձում են ինչ-որ մի կեր հետաձգել իրենց այդ վախճանը, հա, ամեն տեսակի միջոցներով, ամենախայտառակ ոչ տղամարդկային, ոչ կոնվենցիոն միջոցներով փորձում են ինչ-որ բաներ անել, բայց չի ստացվում։ Պես օրինակ այս պահին իրենք փորձում են դատապարտել մեր հայազգի երկու տղաների, ովքեր որ երկաթուղու վրա բռնացրել են, հիմա փորձում են ասել, թե իրենք ինչ որ դիվերսիա են պատրաստել, թե ինչ են արել, 20 տարով ուզում են դատապարտել։ Պատկերացնում ես ինչա, իրենց մեքենան, որ արդեն շարժիչը միացրել են, գնում է, բայց ասենք միևնույնը սուզվում են ջրի մեջ, բայց շարունակում են գնալ, էլի, այսինքն ինչ որ գործողություններ, որոնք իրականում միևնույն իներցիայով անդունդ են գլորվում։ Այո, այսինքն իրենք արդեն երևի թե մի քանի, ասենք, օրից կամ մի շաբաթից Բերդյանսկում չեն, բայց իրենք ինչ-որ process-ներ են անում, ինչ-որ դատավարություններ են անում, ինչ-որ վախեցնում են, որ եսիմ 20 տարով են դատելու, թե ինչ են անելու։ Գիտես, իհարկե ցավալի է մեր հայրենակիցներն են, բայց նման վիճակում շատերն են, տասնյակ հազարավոր, 100 հազարավոր մարդիկ, եւ բոլորի համար է սիրտներս ցավում, եւ գիտես ամենա տխուր է այս փաստը, որ գիտես որն է, որ շատերի մասին տեղեկություն չունենք, ովքեր որ մնացել են օկուպացիայի տակ, հատկապես Մարիուպոլի ուղությամբ։ Մենք ազատագրումից հետո արդեն մենք երևի թե իրականության հետ դաժան առերեսվելու պահեր կունենանք, որովհետև այնտեղ մեծ քանակությամբ համայնք ունեինք, հիմա շատերից տեղեկություն չունենք։ Մենք փորձում ենք վատ մտքերը վանել, բայց կտեսնենք ինչ կլինի։ Ամենայն դեպս այս պահին 56 իդենտիֆիկացված զոհ ունենք, իսկ եթե պոզիտիվ, ասենք, բան թեմայից խոսենք համայնքի հետ կապված, դա արդեն 9 տասնյակ նախագահի կողմից բարգևատրված, այո։ Ես էլ հարց ունեի, բայց դու արդեն ասեցիր։ Ես կպահեմ հանրամասները քո հարցից հետո։ Էլի օրինակ հիմա չէ, ես հա, լավ, ուրեմն վերջում ուղակի հա, եթե կան այլ հանրամասներ, կա անպայման կասեմ, որտեվ ես հայ համայնքից անպայման վերջում հարց ունեի, թե ինչ վիճակ է եւ այլն։ Հետաքրքիր, ուրեմն մի դիտարկում Ղրիմի հետ կապված, որ դու նշեցիր, անպայման ես հա, նախ լավ նորություն ունեմ,
Այսօր մի դեպք եմ իմացել, շատ հետաքրքիր, եւ անուն ազգանունը չեմ ասի այդ մարդկանց անվտանգությունից ելնելով, բայց իսկ հիմա դու էլ շատ ուրախ ես այդ նորությունից, ռուսական էլիտար ստորաբաժանումներում, այսպես լավ ստորաբաժանումներում ծառայած հայ տղաներ, երկու եղբայր տարել են Ուկրաինա, այդ մարդիկ ղելացի են գտնվել, կապվել են ուկրաինական, այսպես ասած, համապատասխան ծառայությունների հետ, եւ այդ մարդկանց դեպորտ են արել Հայաստան, եւ հիմա այդ մարդիկ ոչ թե ուկրաինական բանտում են, այլ Հայաստանում են եւ լավ ժամանակ են անցկացնում, այսպես մասին եթե հիշում ես, մենք ասում ենք պատերազմի սկզբից, այո, այո, եւ կար, չգիտեմ, մեզ լսելով են արել, թե չէ, էական չի մեզ համար, դա կարևոր է, եւ իրենք են ողջ, եւ իրենք են, այսպես ասած, առողջ, սա լավ թող վարակիչ օրինակ դառնա, ուզում ասեմ, ինչ եմ ասում, մեզ այս Ռուսաստանից շատ դիտողներ ունեն Մարաջան, եւ ես կարծում եմ, որ սա փայլուն օրինակ է, եւ մարդիկ այլևս իրենց կյանքը կապում են Հայաստանի հետ, մի խոսքով ասեմ, իմանաք, ինձ թվում ասա շատ լավ նորություն էր, ուղղակի ասում, ելնելով իրենց անվտանգությունից, պարզ է իրենք հետարքիր, գիտես, որ ես կասկածներ ունեմ, որ Ռուսաստանում չգիտեն իրենք ողջ են, ոչ չեն, հասկանում ինչ է կատարվել, այսինքն, եւ պարզ է, որ բնականաբար այդ մարդկանց քրեական հետապնդման կամ բանիկը ենթարկեն, եթե անունները իմանան, որ իրենք ուրիշ տեղ։ Մի խոսքով, իմացեք, որ այս տարբերակը աշխատում է, եւ ավելին ասեմ, իրենց ոչ թե պահել են ուկրաինական բանտում, այլ իրենց ցանկությամբ իրենց հանձնվելու դեպքում ուղակի ուղակել են Հայաստան։ Սա շատ լավ նոր։ Այդպես էլ բն է, ասենք, դա ամեն յուրաքանչյուր դեպք, ասենք, վարվում են տարբեր կերպ ըստ իրենց ցանկության, բայց կարևորը, ամենակարևորը իրենց հանձնվելու փաստն է։ Երբ որ իրենք գալիս են, ասում են, չեն ուզում դառնան մարդասպան, իրենց հանդեպ համապատասխան գործողություն է կատարում մարդկային ուշադրումը։ Ուկրաինան օրենքի պետություն է, շատ դժվար է, գիտես, պատերազմի ժամանակ մնալ օրենքի պետություն, բայց ի ուրախություն մեզ, դա հաջողվում է, եթե այդպես չլիներ, քեզ ասեմ, խաղաղ բնակչության համար շատ դժվար կլիներ, առանց այդ էլ պատերազմը շատ դաժան է, գիտես, Ուկրաինայում չկա որևից մի ապահով տեղ, մենք բոլորս չգիտենք, ասենք, կես ժամ հետո ողջ կլինենք, թե չէ, որովհետև քաոտիկ է եւ բոլոր բնակավայրերով մեկ, դրա համար այն, որ օրենքը պահպանվում է եւ բոլոր կանոնները պահպանվում են, սա օգնում է խաղաբնակչությանը իր առօրյան կազմակերպել, հոգսերը մի քիչ ավելի թեթևացնել։ Հիմա ես անպայման կուզենամ անդրադառնալ Գրիմին, որը շատ հետաքրքիր բան է կատարվում, ինչպես Մարատը նշեց, Արմյանսկում կա քիմիական գործարան, որը կոչվում է Կրիմսկի Տիտան, բնականաբար ռուսները չէին կարող դա չականապատել, որտեղ իրենց սրիկայության մեջ է դա, բայց ես մի բան եմ ուզում հասկանալ, ուրեմն Հեյքի պայթյունից հետո Կախովկայի 700-ից 800 հազար մարդ հենց Ղրիմում շուտով կարող են հայտնվել բավականին ծանրագույն վիճակում առանց ջրի, իսկ եթե Աստված մի արածես, իսկ ես հավատում եմ նրանցից, եւ շատ հավանական է, որ կպայթեցնեն նաեւ Կրիմսկի Տիտանը, այդ թունավոր նյութերը կարող են ամայացնել ուղակի բավականին մեծ շարավաղով տարածք։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն իրենք ինչ, որ ասում են, գիտեք ինչ, մի հատ լավ խոսք է, ռուսները ասում են, ռուսների մասին ասում են, հենց իրենք իրենց մասին էլ խելացի ռուսները ասում են, «Сами не живём и другим не даём», հա, այսինքն հիմա ես ինչ եմ ուզում հասկանալ, այսինքն իրենք ինչ Ղրիմից, այսինքն եթե Ղրիմը մեջը չի, ուրեմն կարելի է ոչնչացնել դրպես բնություն, մարդկանց թունավորել, ամայացնել եւ Ղրիմը սարքել անբնակ տարածք, ես այդ եմ ուզում հասկանալ իրենց տրամաբանությունը։ Եթե տրամաբանություն որ դիներ, իրենք ընդհանրապես Ուկրաինայի վրա չէին ակցակվի, դրա համար դժվար է իրենց հետ գործ քայլերի մեջ տրամաբանություն փնտրելը։ Բայց ճիշտ եմ հասկանում, որ Ղրիմը կարող է ուղակի թունավորվել եւ անջուր մնալ իրենց այս քայլերի արդյունքում։ Ոչ միայն Ղրիմը, նաեւ Խերսոնի մարզը կարող է նման իրավիճակում հայտնվել, շատ այլ բնակավայրեր, որը որ կարող շատ մեծ կատաստրոֆիկ իրավիճակի բերի ամբողջ Սևծովի, հատկապես իրենց ափը մինչեւ Սոչի։ Անկամ այո, նույնիսկ այդ փաստը իրենց համար, ասենք, բան չի, որոշիչ չի, իրենք ասում են, որ քանի որ պարտվում են,
լրիվ քաոս է իրենց ուղեղներում, չկա ավելացություն, չկա, իրենք չգիտեն ինչ անեն, բոլոր իրենց ցանկացած քայլ իրենք արդեն նախորոք սպառված է։ Ես ասում եմ, ի միակ ելքը նա է, քանի որ իրենք իրենց ռոպագանդան կարող է համոզել, որ սպիտակը սև է, միակ ելքը այն է, որ իրենք դուրս են գալի Ուկրաինայի տարածքից եւ իրենք իրենց ժողովրդին փորձում են համոզել, որ իրենք ինչ որ բանի են հասել, բայց ամենակարևորը, որ լքեն Ուկրաինայի տարածքը։ Միակ փրկումը իրենց փրկման գոնե ինչ որ շանսը, չնայած ինձ թվում է դա էլ չի փրկի, որովհետեւ այն դեստրուկտիվ պրոցեսները, որ սկսվել են Ռուսաստանի ներսում, այն որ արդեն ինստիտուտները պետական չեն գործում, դա նշանակում է, որ պետությունը որպես այդպիսին այլևս չկա, եւ ինչ որ մի ժամանակահատվածում արդեն մենք այս կերպարով Ռուսաստանը կմնա պատմության գրքում։ Դե ինչպես ես գնահատում, որ ըստ էության Ռուսաստանի բանակը, որը համարվում էր երկրորդը, Ռուսաստանի պաշտպանության նախարարը աշխարհի այսպես շքանշանները վրեն կախած ման էր գալի, լինելով եղնիկաբույծ, հա՞, այդպես Ալինի գոր, հե, ինչպես ես գնահատում, որ ըստ էության, այսինքն կարելի ասել, իլերում ենք ասացի էլի, որ այսօր երկրորդ բանակի ղեկավարությունը կոնֆլիկտի մեջ է մտել ինչ որ մասնավոր բանակի ղեկավարի հետ, մասնավոր տերրորիստական կազմակերպության, կարելի ասել, ինչ որ մասնավոր ռազմական կազմակերպության, եւ իրար միս են ուտում այսօր, սա կարծում եմ ըստ էության չափանիշ է եւ լավ նկարագրում է իրանց իրավիճակը, կարծում եմ։ Եթե 2 ամիս առաջ իրենք 2-3 ամիս առաջ իրենց մոտ մեծ թափով նման մասնավոր բանակներ էին ստեղծվում, հիմա իրենք փորձում են մինչեւ հուլիսի 1-ը բոլոր մասնավոր բանակները ոչնչանում, ճիշտ է, լուծարեն, միավորեն, այսինքն չկա, իրենք էլ չեն հասկանում ինչ են անում, ինչի համար են անում, ասենք ինչ հետագա քայլեր են պլանավորելու, որովհետև ինձ չի թվում, որ մասնավոր բանակները հեշտությամբ լուծարվեն, որովհետև դրանք արվել են նաև այն մեծահարուստների, ասենք, ունեցվածքը պահպանելու համար, ովքեր որ արդեն մի քիչ ավելի ճկուն են, միտքը ավելի ճկուն է, եւ հասկանում են, որ պետք է իրենք իրենց անվտանգության հարցերը լուծեն, որտեղ պետությունը Ռուսաստանի այլևս չի կարողանում դա անել։ Դրա համար ասում եմ, իրենց մոտ այնպիսի իրադարձություններ են սպասում, որ կանխատեսելը անհնար է, եւ ժամկետները եւ ընդհանուր կանխատեսումը շատ անհնար է։ Այն որ դեստրուկտիվ պրոցեսները սկսվել են, մեզ դա շատ բավարարում է։ Հիմա մնացել է, որ ասենք մեր տարածքից իրենք ռադները քաշեն եւ ավելի լավ կլինի, ասենք մեր համար գոնե կարողանանք, ասենք մեր վերականգնողական, որտեղ գիտես հասցրած վնասները շատ մեծ են, մենք պետք է մեծ վերականգնողական աշխատանք տանենք։ Ես վերջի երկու հարցին կուզենամ անդրադառնալ, բայց կարևորագույն հարցեր են։ Նախ համայնքի մասին էի ուզում խոսել, դու մասնակի պատասխանեցիր, եթե ավելացնելու բան ունես, այո, ես ուզում եմ ասել, որ մենք պարզ է, չէ՞, որ մեր տղաները, որոնք Անիի պատմական հայոց թագավորության, Անիի թագավորության դրոշով մասնակցում են ռազմական գործողություններին, երևի թե արդեն ներգրավված են այս ազատագրման գործողություններին նաև հարավում, որքան հասկանում եմ, եթե գիտես տեղեկատվություն կոնկրետ ինչով է, ինչ իրավիճակ է խնդրում ասես, իհարկե 80-ից ավել պարգևատրվածների մասին էի ուզում խոսել, դու արդեն նշեցիր, եթե կա հայկական համայնքը պարզ է, որ ես գիտեմ, որ նաև քեզանից, որ բարեգործական, այսինքն գործունեությունը շատ մեծ ծավալում է, էլ հազարավոր տոննաների օգնությունը շատ ենք նշել, հա, եթե կա այդ առումով ինչ որ նոր բան ավելացնելու, եւ նաեւ գիտես ինչ դեր հետարքիր կուզենայի իմանալ վերջի շրջանում, ես նաեւ քո հարցազրույցները դիտելուց, նաեւ այսպես մենք զրուցում ենք հաճախ Մարատի հետ, տպավորությունը ստեղծում, որ Ուկրաինայում կան ռազմական էքսպերտներ, որոնք իրոք պատրաստ են գալ եւ օգնել Հայաստանին մեր բանակը վերակառուցելու, եւ որքանով են, այսինքն որքանով ես դու այսպես լուրջ վերաբերվում այդ գործընթացին կամ դրա հեռանկարներին։ Դե իմանալով այդ մարդկանց անձամբ, նրանք պարզապես փորձագետներ չեն, նաեւ մեր ընկերներն են, բարեկամներն են, իմանալով որ իրենք խոսքի մարդ են, ես կասկած չունեմ, այստեղ մի հարց է առաջանում, արդյոք Հայաստանից կլինի նման հարցում կամ խնդրանք,
Այո, կլինի Հայաստանից, թե ոչ։ Իսկ սա հենց ինքնին այս փաստը շատ սենսացիոն է, որովհետև Այո, շատ շաբլոններ են պատրվում, որովհետև դե գիտես, չէ՞, մնացել է դեռ իներցիայով շատերը էլի հիշում են բաֆոսֆորը, բազենքը, այո, հա, ասեցինք չկա, տենց բան չկա, բայց մեկը էլ ինչ որ մեկը մի տեղից հայտնվում է, բայց այդ ինչ որ մեկերը դեռ շատ են, և ընդհանուր հանրային կարծիքի մեջ դա շատ է, ցավոք սրտի Հայաստանում այդ ուղղությամբ պետականորեն քայլեր չեն ձեռնարկվել, օրինակ շատ հեշտ կարելի էր այդ ամենը վերջացնել, լիներ պետական հարցում Ուկրաինա, և Ուկրաինայի կողմից կներ սպառիչ պատասխան, և այդ ամենը լուսաբանելով մեր հայ հանրությանը պատասխանային իր մարդիկ հանգստանային, որովհետև երբ որ չկա պետության կողմից ոչ մի ֆիդբեք, մարդիկ չգիտեն անընդհատ, տես քո ալիքից են իմանում, իմ ալիքից են իմանում, բայց առաջին հերթին հայ հանրության համար ներվիտը ավելի լավ կլիներ, որ իրենք իմանային իրենց իշխանությունից, արդյոք նման բան եղել է, թե ոչ, և իմանային ոչ թե այսօր, այլ շատ ավելի վաղ, որովհետև մենք շատ անելիքներ ունենք, Ուկրաինան հատկապես հաղթանակից հետո բևեռ է դառնում, մենք շատ լուրջ, բևեռ բառը հիմա մի քիչ բանա չէ, պետք է ասել, ինչ ուժային բևեռ է դառնում, որը Հայաստանի համար շատ լավ և պոզիտիվ նշանակություն է ունենալու, ինչքան արագ սկսվեն պրոցեսները Ուկրաինայի հետ համագործակցության, այնքան լավ։ Իմ ջանուց քեզ ասեմ, այս ուղղությամբ հետարքիր էր, դե ինչու՞ ես մի ամիս, երկու ամիս առաջ մենք ծաղրում էինք այն մարդկանց, ովքեր մեկը մյուսին հերթ չտալով գնում էին Ամերիկա, նկարվում էին տարբեր արձանների մոտ, և որ նրանցից մի մասը իրոք փորձագետներ էին, իրոք ասենք լուրջ հանդիպումներ ունեին, բայց հիմնական 90%-ը նկարվող էին։ Հիմա, քանի որ մեր մոտ եղավ այդ բարեգործական համերգը Ռուբեն Հախվերդյանի, գիտես, Հայաստանի Այո. եվրոպական կուսակցության, դրանից հետո արդեն զգում եմ, որ նոր տրենդ է ձևավորվում, հիմա ուզում են ուրիշներն էլ Կան գան, Կիևում նկարվեն։ ահա, արդեն նոր նկարվելու վայր առնելու, գիտես ինչն է, մենք շատ լավ ճանաչում ենք մեր բարեկամներին, ովքեր են եղել ես 10 տարիների ընթացքում մեր կողքին, ովքեր իրոք բարեկամներ են, ոչ թե ասենք, երբ որ տեսան Ուկրաինան սկսում է հաղթել, արդեն ուկրաինական դրոշ կպցրեցին իրենց Facebook-յան նկարի վրա, արդեն դարձան Ուկրաինայի կողմից, մենք բոլորը շատ լավ գիտենք, քանի որ Այո, այո, այո։ դաշտը Ի դեպ, այդքան այդ ուշ է։ նկարվողներից ոմանք էլ, գիտես ինչն է հետաքրքիր, այն օրը նսում եմ, նայում եմ, ուրեմն կգան կնկարվեն, հետո էլ առանց ամաչելու, շարլատանները շատ են, էլի ուղղակի ցավոք սրտի հարգելները, շարլատանները շատ են։ Իմ հետևորդները բարեբախտաբար գիտեն, ուրեմն հետո էլ կասեն, մենք ենք առաջինը եկել ու նկարվել, այսինքն մենք ենք առաջինը եկել, հա, եւ գիտես ինչն է հետաքրքիր, այն օրը լսում եմ այդ փորձանկագետներից կամ չգիտեմ չլրագրողներից ոմանք ասումա ոչ մեկ իբրինքը առաջինն ասումա ոչ մեկ չի խոսում ասումա բան մեղրի ճանապարհի նշանակության մասին այն որ ուզում ես ասես եղբայր բարի լույս Որտեղ էիր քնած, հա։ Ահա, այս ուր էի չկա իր այսքան ժամանակ, այն որ ու գիտես ի՞նչն է հետարքիր, այդ են երևույթներն են, որոնք ասում էին ցերեկը պետք չի հապկից դուրս գալ։ Պետքա մնալ, առ ռուսներն են գետնի վրա։ Հետո իրիկունը ասում են, չէ, պետքա դուրս գալ հապկից։ Հետո կեսօրին առավոտվակում են, որ նոր արթնանումին ասում են, չէ, բայց կարելի է մտածել, մնանք թե դուրս գանք եւ այլ այդ էս տրամաբանությամբ, հա։ Այսինքն ու այդպիսի շարլատաններ շատ-շատ են եւ ցավոք սրտի շարլատաններին է բուծում են, մեծացնում են եւ փորձանք են սարքում մեր ազգի գլխին, փարքացում մեր հետևորդները գիտեն, երբ որ մենք այդ մասին բարձրաձայնում էինք, եւ երբ պատերազմից հետո էր, որ անմիջապես նշեցի, որ Մեղրին է նպատակը, իրենք դեռ հապկ էին սիրում, հապկնել իրենց էր սիրում, ընդ որում չոր էր սիրում, տենց լավ տեղը տեղին, հա, եւ այլն, բաց հետա նոր արտնացել են, ասում են, բան, եւ այլ, այդ իլերումն քո ասացի։ Եւ մինչեւ իդեպ վերջի հարցը կուզեմ կարճ արձագանք ես։ Ես որքան հասկացա Նիկոլ Փաշինյանի արտահայտությունը, որ Հայաստանը դաշնակից չէ Ռուսաստանին Ուկրաինայի պատերազմում, բավականին մեծ արձագանք է ստացել Ուկրաինայում, եթե ճիշտ եմ խնդրում հաստատես կամ հերքես կամ մեկնաբանես։ Քանի որ սա շատ երկար սպասված հայտարարություն էր, ճիշտ է, դա
ամբողջովին չի բավարարում, բայց դա շատ կարևոր է։ Մենք խթանում ենք, որպեսզի շատերը իմանան դրա մասին և ասենք դրա հանդեպ այդ հայտարարության հանդեպ վերաբերմունք ձևավորվի, որտեղ գիտես Հայաստանի հանդեպ մշտական ապատեղեկատվություն է տիրում, դու տեղեկ ես ամեն ինչից արդեն երկար, արդեն կարելի ասել երկար տարիներ, հա, դե մի տարուց ավելա, ուրեմն տարիներ, չէ՞, հոգնակի ասենք, ուրեմն գիտես ինչ է կատարվում, դրա համար այս մենք փորձում ենք այս պոզիտիվ, փոքր պոզիտիվ քայլը, Այո, ներկայացնել։ գիտես փոքր ասելով, ես գիտեմ մեր քո հետևորդները և իմ հետևորդները գիտեն, որ ես ասենք մենք պետականամետ ենք, մենք Այո։ ոչ Փաշինյանի կողմից ենք, ոչ Փաշինյանի դեմ ենք, Այո։ լավ բանը գովում ենք, վատ բանը անում, ասում ենք, որ վատ բանը անում, իմիջիայլոց սա շատ ավելի ազնիվ քայլ է, քան թե այն իբր թե արտախորհրդարանական օպոզիցիան, որոնք որ փորձում են Փաշինյանի ցանկացած քայլ փաստարկեն, ինչ որ գովեն, ասի ինչ էլ անի, ասում են լավ անում, Եվ նրանք էլ ովքեր բայց ինչ որ անի, ասում են վատ է անում, այդ երկու տարբերակն էլ, այո, մերը չի։ դե ինչ որ անի վատ անում, այդ ռևանշիստներն են, և կա նոր կաստա, որը արտախորհրդարանային են, իր հետ հանդիպում են, բան ինչ անի, Լավ փորձում են անում, այո։ անանել, բայց իմ կարծիքով այդ մարդիկ իրականում Փաշինյանին չեն օգնում, իրենք առջ Իհարկե, ծառայություն են մատ, իհարկե։ որովհետև Իհարկե։ ժողովրդավարությունը նրա համար է, որ եթե անսխալ մարդ չկա, հատկապես շատ պատասխանատու գործ է վարչապետը երկրի ղեկավար լինելը, և եթե դու չեք օգնում այլ ամեն արածին, ասենք ամեն քայլին փորձում եք պարզապես բացատրություն տակ և համոզել, որ դա լավ է, դա դրանով հենց իրենք վնասում են նույն Փաշինյանի իշխանությանը, որը որ այս պահին սիրողների, չսիրողների համար կա, դա կարևոր չի, կա, հայ ժողովրդի ընտրյալ իշխանությունն է Այո։ և պետական ինստիտուտ է, պետք է դրան շատ լուրջ վերաբերվել Եվ և վերահսկել։ այո, և դա է ասում, որ ժողովրդավարությունը նաև վերահսկումը ժողովրդավարության մեթոդներից մեկն է, որը պետք է, որովհետև Փաշինյանը չի կարող ամեն հարցում լինել կոմպետենտ, չէ, դա տարբեր սֆերաներ կան, և գիտենք, որ կոռուպցիոն ռիսկերը միշտ մեծ են եղել։ Այնպես որ հիմա ցավոք սրտի մենք ունենք մի իրավիճակ, որ Հայաստանում տոտալ կեղծում է գնում, ասենք ռուսական այդ գործակալական ցանցը, եթե սկզբից ստեղծում էին կեղծ լրատվամիջոցներ, չէ, ու կեղծ ինչ առումով, որ նրանց ասենք նպատակը լրատվությունը չէր, այլ պրոպագանդա տարածելը, հիմա ասենք նրանք զախողվել են այդ լրատվամիջոցները իրենց լրագրողների անուններով YouTube-յան ալիքներ են ստեղծել և փորձում են իբր բլոգերներ ներկայանալ, բայց նույն պարադիգմի մեջ են, այո, այդպիսի տեղեկություն իմացա և շատ տխրեցի, ճիշտ ասած, պաստորան Ռուսաստանը չի բաց չի թողում, Հայաստանը կպելը և փորձում է ամեն ձև վնասած լինի մեր ժողովրդին, պետք է շատ ուշադիր լինենք և նայենք, փորձենք տարանջատել այն մարդկանց, ովքեր որ պոպուլիզմով են զբաղված, սկզբից փորձում են մարդկանց սիրաշահել, և հետագայում կամած կամած ռուսական նարատիվներով իրենց դեմքը սկսում են ցույց տալ, բայց քանի որ մարդիկ արդեն բաժանորդագրվում են, սկսում են ներքաշվել և փաստացի ընկնում են ապատեղեկատվության ազդեցության տակ, պետք է շատ զգուշ Այո։ Իրենք անգամ կարող է հաճելի բան ասեն, իբր արևմտամետ ներկայանան, էլ եմ ասում, զգուշ եղեք այն մարդկացից, ովքեր առավոտը ասում են հապկից պետքա դուրս գալ, ցերեկ ասում են չէ, չի կարելի դուրս գալ, գետնի վրա ռուսները, զգուշ եղեք այդ մարդկանցից։ Եվ ի դեպ իլերում շատ լավ եզրափակում եղավ, դու այսպես բերեցիր, հենց բնականից հասցրեցիր իմ վերջի հարցին, որը հենց այդ մասին էր։ Ուրեմն նախ ես տեղեկություն եմ հայտնել մի անգամ եւ կրկնեմ, ուրեմն ասած նաեւ բացահայտ է, այսպես ասած, բաներ կան, գործակալներ կան, որոնք հիմա ակտիվ աշխատանք են տանում, տեղեկացնեմ ձեզ, նախ Ռուբեն Վարդանյանը, թաթար Ռուբո կոչվածն է, այսպես շատ ակտիվ առնում, ծախում, չգիտեմ, մասնագետներ հավաքում եւ մեծ լրատվական արշավ է փորձում սկսել, երկրորդը Վիկտոր Սողոմոնյան կոչվածը, որը Ռոբերտ Քոչարյանի մամլո քարտուղարն է եղել և հիմա էլ իր գրասենյակի ղեկավարն է, եթե չեմ սխալվում, իրենց հովանավորությամբ իմ ունեցած տեղեկություններով, ըստ ինձ հասած տեղեկությունների, և նաև բավականին հավաստի են, երեք YouTube-յան ալիք է բացում մեծ, և էստեղ Միացյալ Նահանգներում
Ռուսաստանում, Մոսկվայում եւ Հայաստանում, այսինքն 3 կետ է ունենալու, այստեղ արդեն վերանորոգվել է, անգամ այստեղի նախկին փորձանկագետներից մեկին էլ դնում են հաղորդավար, այսպես, որտեղ միջև իմ գալը, ով ասես, այդ փորձանկագետ էր ու իբր հայտնի էր, ու ինչ, այսպես հերախոսային վերլուծություններ են, հերախոսով զանգում էին, այն ամենավերջ, չգիտեմ, այն անդունդը մի հատ, չգիտեմ, անդունդի մակարդակի մի հատ, այսպես, չգիտեմ, խայտառակություն, հա, հիմա այս դրանց փորձում են վերակենդանացնել, դրանց միջոցով այստեղ փորձում են իբր թե ազդեցություն տարածել, բայց մենք միասին դա թույլ չենք տա, բայց մի ուրիշ շատ կարևոր հարց։ Տես, ես անդադ ասում, մենք ուկրաինական դաշտում մառատի հետ որ աշխատում ենք, մեր նպատակը Հայաստանի ռեպուտացիան բարձրացնելը։ Իդեպ, ես նաև դեմ եմ, երբ որ կամ որոշակ մարդիկ եւ որոշ ուժեր, որոնք գնում են ուկրաինական դաշտ պատահական բախտեր վիճակում, գնում սկսում էին սեփական երկրի, ասենք, ղեկավարության վրա բողոքել, որը, չգիտեմ, ուղղակի աբսուրդ է, էլի։ Դա ուղղակի աբսուրդ է, ասենք, դա, չգիտեմ, դավաճանություն նել չասեմ դա ինչ է, չգիտեմ։ Դու քո ներքին հարցերը երկրի ներսում լուծի, ասենք, ինչ այն էլ գնում ես Ուկրաինա, որը պատերազմի մեջ է եւ այլն, եւ մենք այս առումով փորձում ենք, ինչքան էլ մենք քննադատում ենք, ասենք, շատ հարցերում Փաշինյանին, բայց դուրսը Ուկրաինայում փորձում ենք ցույց տանք, որ Հայաստանը, տեսեք, ինչ լավ բան արեց, տեսեք, չնայած մենք էլ ենք դժգոհ շատ բանից, բայց մենք այդպես չենք ներկայացնում, հա։ Եվ նաև շատ կարևոր էր, որպեսզի երկրի ներսում մենք ինչ, ես էլ այսպես փորձում եմ ուկրաինական էքսպերտների հետ նաև Մարատի օգնությամբ այսպես ինտերվյուներ անենք, հա, եւ այլն, Մարատն էլ է անում, բայց կար խնդիր, որպեսզի հանրային հեռուստաընկերությունը, օրինակ, հա, որը հանրության փողերով է ֆինանսավորվում, եթե հրավիրեն օրինակ ուկրաինական էքսպերտներին։ Ես տեղեկություն ունեմ, որ օրինակ այդ հարցում նույն Մարատը իր աջակցությունն է առաջարկել եւ պատրաստակամություն է հայտնել, երբ պետք է էքսպերտներ տրամադրել, բարձրորակ, բարձրակարգ, անգամ պաշտոնյաներ, ես թե չեմ սխալվում, այսինքն ցանկացած մակարդակի, որտեղ ես կրկնեմ, ինչպես նաև ասել եմ, Մարատը բավականին եւ հայ համայնքը այնտեղի, հա, ներկայությունը բավականին մեծ կապեր ունեն եւ բավականին հարգված են Ուկրաինայում տարբեր այսպես մակարդակներում, եւ քանի անգամ ես կոչ արեցի, կանչում էին ինչ-որ ռուս, այսպես, չգիտեմ, գյադա գյուդոների, ինչ ասեմ, չգիտեմ դրանց ոնց ասեմ, լակոտների, ինչ որ, որոնք մտնում էին, պղծում էին հայկական եթերը ու դուրս էին գալ, եւ դա հանդրայինով։ Ընդ որում այնտեղ արդեն մի հատ բանը թվիքսա ձևավորվել է, սլատկի պարաճկա, իրենց սիրած լեզվով, սլատկա է պարաճկա, իրենց սիրած լեզվով ասը, հա, որոնք այսպես զույգով ուկրաինական եթերների, ռուսական էքսպերտներ են կանչում։ Ես կոչ արեցի բազմիցս, որ եթե կանչում է, հանրությունը պարտավոր է այդ փողը, որ վճարում է, պետք է նաեւ բազմակողմանի ստանա։ Հիմա հակահարցակումներ են ընթանում, իսկ շատ կարևոր իրադարձություններ են, եւ հենց Ուկրաինայից այսօր կախված նաև Հայաստանի ճակատագիրը եւ անկախության պահպանումը։ Արդյոք քեզ դիմել են այս ծանր պահին ընթացքում, որպեսզի դու օգնես, որ օրինակ այդ տեսակետն էլ, այս երկրորդ տեսակետն էլ իմանան, դա շատ կարևոր է, օգտվել են, այսպես ասած, քո առաջարկից, թե ոչ։ Այս պահին հանրայինի մասն ես ասում։ Այո։ Հանրայինը վերջի անցած տարի մարտից այլևս չի դիմել։ Վերջի էքսպերտը եղել է Իլիա Կուսան, որ շատ հաճախ նաև քո մոտ է հյուր լինում, եւ դրանից հետո ոչ մի, ասենք, էքսպերտի հետ ուկրաինական հարցազրույցի խնդրակ չի եղել։ Ես մի քանի ամիս առաջ ինքս փորձեցի ճշտեմ ինչն է պատճառը, կապնվեցի այդ Հայաստանի երեկոյան բաժնի լուրերի, դել լրատվակ ոնց է կոչվում է, վելուցական բաժնի երևի, հա, վելուցական, քաղաքական վելուցական, այո, պատասխանատու բաժնի, պատասխանը, այո, որ շատ հաճախ իրատված հարցերից շատ զարմանում ենք, ասացի, ասի կարող եմ մոռացել եք կամ չգիտեք, որ ասենք բոլոր հայկական լրատվականներին մենք մեծ սիրով ուկրաինական փորձագետներ ասել ենք, որ միշտ պատրաստ ենք խնդրել, որ նրանք ելույթ ունենան, պատմել ուկրաինական տեսակետը, ինձ հավաստիացրեցին, որ ոչ մի խոչընդոտ չկա, մենք խնդիր չունենք, կանենք, ես կանենք, են կանենք, բայց չէ, դե ես էլ ինչ անեմ, վեր Պոդոլյակի հարցազրույցը անձնական մեսիջով ուղարկեցի, ասացի, դե գոնե սենց տեսեք, էլի տղեք, եթե չեք իմանում, գոնե Արմեն Չիբուխչյանի մոտ նայեք, իմանաք, ասենք, ինչ է կատարվում։ Ինջալոց Պոդոլյակի այս հարցազրույցը երևի կարելի է այս պահին ասել, դե բոլորն շատ լավն են եղել, բայց քանի որ սա
այս պահին պետական պետության ներկայացուցիչ էր, երևի թե կարելի ասել պետական մակարդակով հաստատ հարցազրույցների հարցազրույցներ, որ այնպիսի ասպեկտներ շոշափվեցին, այնպիսի մեսիջներ հղվեցին Հայաստանին, որը որ 30 տարվա մեջ չէր լսել հայ ունկնդիրը։ Դե ինչ անեմ, արդեն ստիպված այդ մարդկանց, որ ասում եմ, մշակույթը իրենց մեսինջերի մեջ են ուղարկում, որպեսզի իրենք փորձեն փոխել, որովհետև այն մշակույթով, որով որ իրենք են առաջնորդվում, դա հայտարարություն է։ Գիտես, ցավոք սրտի ես նկատում եմ, որ որոշ լրագրողների մոտ, սա հիմա ոչ իմ ջանց հարայինի դպրոցը, դու էլ չէ կարծեմ հարայինից, չէ՞, բայց ինչքան շփվել եմ հանրայինի լրագրողների հետ, դա մի առանձին բարձր մակարդակի դպրոց է, և շատ ընկերներ ունեմ հանրայինի, իմ հատկապես լրատվականից, բայց այն ինչ որ այսօր կատարվում ոչ միայն հանրայինում, շատ այլ տեղեր, նույնիսկ լրատվամիջոցներում, որոնք իրենց ազատամիտ են հռչակել, և բայց որ տեսնում ես ինչ աստիճանի է ազդեցությունը Ռուսաստանից, դες շատ ժամանակ ասում կարող է իրենք ուրիշ մոլորակի վրա են ապրում, այսինքն իրենք լուրջ ընդունում են, թե ինչ ասաց Պուտինը, իրենք այդքան խափել է, տարի ու կես խափել են, չէ՞, այդքան ապատեղեկատվություն ու հաստատվել է, որ սուտ են ասում, միևնույնն է, ասենք դու կտեսնես հայկական լրահոսում ռուսական մինաբարոնին ոնց է կոչում, ռազմական պաշտպանության նախարարության ինչ-որ ռելիս, եղբայր, ինչի, ինչ անես, ինչ է տալիս դա ձեզ, ինչի համար է դու դա տպում, անում է, առավես տես մեկ տարի ու կեսը ստում են, ասենք ես ուղղակի ապշում եմ բնի, ասենք պետք է հարգանք ունենաս, չէ՞, քո ընթերցողի, քո ունկնդիրի, եթե դու դա վերցնում դնում ես, դա անհարգալից վերաբերմունք է, դրա համար երևի թե մենք էլ առիթից օգտվելով կոչանենք մեր հայրենակիցներին, եթե ինչ-որ մեկը ձեզ փորձում է նման ապատեղեկատվություն, որտեվ հենց իր բնույթով ցանկացած լրատվություն Ռուսաստանից, դա ապատեղեկատվություն է, եթե ինչ-որ բան է նման ձեզ տալիս, ուրեմն իմացեք, որ այդ մարդկանց վերաբերմունքն է ձեր հանդեպ, և ամենաճիշտը, ինչպես ասում են, գալասուիցը պուլտըմ, հա, որ հայրեն ոնց ավելի ճիշտ կլինի, այսօր շատ եմ հերակա, ինչ գիտեմ, հա, երևի հերակառավարման, հերակառավարիչով, ասենք, այո, կարո, հա, այո, քվեարկենք, ռեգուլիր, հա, կամ քվեարկենք, կարգավորենք, հա, կարգավորենք այդ դաշտը, որովհետև եւ ասում է սպասենի ուտապայուշիխ ձելարուսամիխ ուտապայուշիխ, հիմա այդ եթե մենք ինքներս չփորձենք կարգավորել այն լրատվական դաշտը, որ մեր շուրջն է, որտեղ ռուսական ինֆորմացիա, ոչ թե նրա համար, որ ես ապրում եմ Ուկրաինայում, եթե ես Մոզամբիկում էլ ապրեի, միևնույնը վերաբերմունքը դա էր լինելու, չէ՞, կամ կա ճիշտ, կամ կա սուտ, եթե ամբողջ աշխարհը ասենք երկում է այդ մարդկանց տեղեկատվությունը, եթե իրենք երեք Բրեդլին և մեկ Չելենջերը ասում են, որ դա ամբողջ հակահարվածներ, ուրեմն ինչպես են իրենք, և ինչքան ծիծաղել են այն մարդիկ, ովքեր իրենց հավատում են, և այդ լրատվությունը բերում են մեր ժողովրդին են ցույց տալիս, ինչի համար, մեր ժողովուրդը ասել է դարդուցավը շատ է, երևի թե թող ռուսները իրենք հարցերը իրենք լուծեն, ամենակարևորը այս պահին մենք կարողանանք մեր հանրությունը, մեր հայրենակիցներին Հայաստանի զերծ պահել այդ փլուզվող կայսերության բեկորներից, որովհետև շատ իրոք շատ կատաստրոֆա է սպասվում, որովհետև Ռուսաստանի անկումը, այն եթե չպատրաստվենք, մեր հայրենակիցները չպատրաստվեն դրան, սա շատ լուրջ հետևանքներ կարող է ունենալ, դրա համար պետք է օր առաջ ուկրաինական ուղղությամբ լուրջ քայլեր ձեռնարկվեն, մեր հանրությանը պատրաստեն, որ մենք պետք է դիվերսիֆիկացնենք մեր արտաքին քաղաքականությունը, մեր պաշտպանության մեխանիզմները, մեր անվտանգության ճարտարապետությունը, որպեսզի զերծ մնանք ռուսական ամեն ինչից, այսօր իմացել եմ, որ ինչ-որ այսօր թե երեք բաներ, որ եկել են Ռուսաստանից, ուզում են դեռ նոր դպրոցներ բաց, հայ շուտվանից այդ խոսակցությունը, 4 դպրոցի համար բանակցում են, ես շուտով վադրադառնալու եմ այդ թեմային, ավելի վատ բաներ են կատարվում, այդ դպրոցները դեռ փառք են, այսինքն այնտեղ համատարած կներկայացնեմ, թե ինչ է կատարվում, ինչ շուտով երևի այս շաբաթվա վերջ,
կներկայացնեմ շատ հետաքրքիր մանրամասներ, այդ մասին խոսենք։ Շնորհակալ եմ, մենք արդեն մոտ մեր ժամը եթերում ենք, շնորհակալ եմ Մարատ ջան, որ ժամանակ գտար, կարծում կարևոր խոսակցություններ, կարծում հնարավորինս պարզաբանեցինք այս պահի դրությամբ ինչ է կատարվում, մենք կհետևենք, ես այսպես մատը զարկերակի վրա կպահենք, նաև Մարատի հետ կփորձենք այսպես ուկրաինական եթեր, եթե ուկրաինական էքսպերտներին ներգրավել ռազմական և տեսնել, թե ինչ է կատարվում, որպեսզի ձեզ տեղեկացնել, և դրա համար անպայման բաժանորդագրվեք Չիբուխչյան Live YouTube-յան ալիքի, տարածեք մեր այս եթերը, լայքերը չմոռանաք, անպայման պես պետք է, որպեսզի ճշմարտությունը հասնի տեղ, պետք է հնարավորին շատ մարդ նայի և իրենք էլ փոխանցել, իրենց ընկերներին, անկել իրենց ընկերներին, որպեսզի պարզ դառնա, թե ինչ է կատարվում, և նաև բաժանորդագրվեք Մարատ Հակոբյանի Analytica UA YouTube-յան ալիքին, որի նկարագրությունը, որի հղումը ես կդնեմ նկարագրության մեջ, այսպես արդեն բառերը խառնեցի, ուրեմն նկարագրության մեջով կարող եք մտնել և հղումով անցնել նաև բաժանորդագրվել Մարատի ալիքին։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ և մինչև նոր հանդիպում։ Ես եմ շնորհակալ եմ, մաղթենք խաղաղություն մեր հայրենիքում ապրող հայրենակիցներին և հաղթական խաղաղություն եւ Ուկրաինային եւ ինչու՞ չէ եւ Հայաստանի եւ Հայաստանը էլ այո հիբրիդային պատերազմում է այսպես որ հաղթական խաղաղությունը երկու պետություններին էլ շատ կարեւոր է շնորհակալ այո հաղթան հաղթանակ մեզ բոլորիս հաջողություն